Համալսարանական տարիներին սովորելուն զուգահեռ զբաղվում էի կամավորական աշխատանքով ու հնարավորություն եղավ լինել Շիրակի մարզի սահմանամերձ գյուղերից մեկում ու տեսնելով այնտեղ վիճակը, որ աշակերտների չունեին ուսուցիչներ, չգիտեմ, դասագրքերի պակաս կար, այդ ժամանակվանից մեջս մտածել էի, որ ես ուզում եմ աշխատեմ դպրոցում, բայց ոչ սովորական քաղաքի դպրոցում ու սովորական ուսուցչի կյանքով, ես ուզում եմ գնամ սահմանամերձ գյուղեր ու այդպես որոշեցի, որ ես անպայման հետո իմացա Դասավանդիր Հայաստան ծրագրի մասին ու որոշեցի, որ պետք է անպայման դիմեմ ու բախտս բերեց հայտնվեցի հենց Չինարիում։ Սկզբում որ իմացա Չինարիում ու սահմանամերձ գյուղ է ու անընդհատ այդ անվանումը լսել էինք էլի տարբեր առիթներով որտեղ չգիտեմ լուրերով կրակոցի մասին խոսք էր գնում առաջինը Չինարիի անունն էր մտավախություն կար բայց առաջին բանը որ ինձ եկել է մտքիս ու ինձ բերել է այստեղ դա այն է որ եթե ես գնում եմ այնտեղ աշակերտների համար եթե այնտեղ առաջին դասարանի գիտեի էլի որ տարեկան դպրոցում եմ աշխատելու ու առաջին դասարանցիների հետ իսկ եթե այդտեղ կա առաջին դասարանցիներ եթե իրենք հանգիստ գնում են դպրոց եթե չեն վախենում եթե ապրում են ինչ նախանգարում որ ես էլ ապրեմ այդտեղ ու այդպես հայտնվեցի այստեղ Երեխեք ինձ ընդունել են գրկաբաց ու բառից բուն իմաստով, այսպես գրկները բաց, ու մինչև հիմա այդ գրկախառնվելը շատ սիրուն ավանդույթ է էլի մեր դպրոցում աշակերտներից հետ հատկապես հաճախ գրկախառնվում ենք։ Ճիշտն ասած միշտ իմ մեջ այդ ներքին կռիվը պայքարը եղել է, որ մեր կրթական համակարգը սենց, մեր կրթական համակարգն էնց, ու հետո մի բան մտածում ես, որ այդքան նստել դժգոհելու փոխարեն, լավ դու ինչ ես անում, ու մտածեցի, որ այդ հարցի պատասխանը կգտնեմ դպրոցում։ Եկել եմ այստեղ Դասավանդիր Հայաստան ծրագրով ինչպես նշեցի ու ծրագիրը շատ մեծ հնարավորություններ է տալիս նոր մեթոդաբանություն, նորարարություն է մտցնում դպրոցներ ու ինձ թվում է հիմա մեր կրթական համակարգը ունի դրա կարիքը, նոր մոտեցումներ, որովհետև աշակերտները արդեն ուրիշ են, ուրիշ ժամանակաշրջանում են ապրում ու հաստատ պետք է նորովի մատուցել գիտելիքը։ Հատկապես տարեկան դպրոցում ինձ թվում է լավագույն մեթոդը երեխայի սովորելու դա խաղն է։ Այսինքն երեխան խաղում է, չհասկանալով, որ զուգահեռ ինքը գիտելիք է ստանում այդ խաղից։ Իրեն թվում է ինքը ուղղակի սովորական խաղի գործընթացի մեջ է, բայց զուգահեռ ինքը գիտելիք է ստանում։ 81-ը բաժանած 9-ի։ Ասա։ Կոլեկտիվի հետ մի քիչ դժվարությամբ եմ մերվել, բայց հիմա շատ ջերմ հարաբերություններ են ու իրոք բաց ենք էլի միմյանց առաջ, մեկս մյուսից սովորում ենք, թե ես եմ իրենցից շատ բան սովորել ու հուսամ ես էլ ինչ-որ բաներ սովորեցրել եմ իրենց։ Հարևաններս են ինձ շատ լավ ընդունել, մի հարևան ունեմ Լուսիկ տատիկը, միշտ ամեն հարցով ինձ օգնում, աջակցում է, չի եղել ինչ-որ հարցով ես իր դուռը չբացեմ ու մերժում ստանամ։ Իրականում Չինարի գալն ու այստեղ մենակ ապրելը շատ մեծ ազդեցություն է թողել իմ վրա։ Առաջին հերթին երևի հենց մասնագիտական առումով նշեմ, որ դպրոցն էլ ինձ ամեն հարցով աջակցել է ու որպես մասնագետ ինձ թվում է հաստատ աճ գրանցել եմ ու շատ հմտություններ սովորել եմ այստեղ մենակ ապրելու ընթացքում, կոմունալ դժվարություններից սկսած ընդհուպ մինչև սառնարանի վարդակ սարքել, չգիտեմ, տանը փեջ վառել, տաքացնելու նպատակով նման հարցերի առաջ երբեք չեմ առնչվել նման խնդիրների հետ, բայց այստեղ փորձել եմ ու ինձ մոտ ստացվել է, կարողացել եմ հաղթահարել։ Մինչև Չինարի գալը միշտ մտածում եմ, որ ինչ-որ փոքրիկ աղջնակ էր, ով եկավ Չինարի ու հիմա այստեղից գնում է հասուն մարդ, որ տարբեր հմտություններ ու տարբեր բաներ հաստատ սովորել է չինարեցիներից։ Որ հետաքրքիր բան, որ պատահել է ձեր հետ, որը չէր պատահի, օրինակ, երբ որ Շիրակի մարզում եք ապրում։ Այս ընթացքում երևի այս հետո կնայեն հաղորդումը գյուղացիները ու գողին կբռնեն, բայց շունիկ ունեմ էլի, զուգահեռ շունիկ եմ պահում ու բաներ արել։ Մի օր բակում հավոր անտանելի հոտ է էլի տարածվել ու շրջում եմ հասկանամ ինչ կա իմ տան տարածքում, որ տենց սարսափելի հոտ է տարածվում։ Պարզվում է ինչ-որ հավիք սատկած իմ տան տարածքում ընկել է ու որպեսզի ես վերացնեմ հետքերը,
տան հետևի հատվածում գերեզման եմ փորում ու սիրուն այդ հավիկին թաղում եմ այդտեղ։ Երևի էս։ Հաստատ քաղաքում չէ լինի էլի նման դեպք ինձ հետ։